Նախաքնության շահերից այս գործից ես չեմ խոսի։ Բայց դուք ասում եք, կարծես թե պատվիրատուի տեղը արդեն հայտնի է։ Ես նման բան չեմ ասել պատվիրատուի, ես ասել եմ հայտնի է այն վայրը, որտեղից որ տարածվել է, դա տարբեր բաները։ Եվ հիմա արդեն ինչ զարգացում եք անում։ Վայրը հայտնի է, հնարավոր է գտնել։ Նախաքնությունը իր բնականոն հունով ընդառանում է, այո, կան մի շարք հանգամանքներ բացահայտված, բայց ինչպես կրկնեցի նախաքնության շահերից ելնելով, այս փուլում ճիշտ չեմ հարավում։ Մոտ մեկ տարի անցել ինչու հնարավոր, ինչպես մոտ մեկ տարի անցել ինչու հնարավոր չի բավական ժամանակ, ի՞նչն է խանգարում։ Ասում եմ շարժառիթս, ասում եմ նախաքնության շահերից ելնելով կգերադասեմ այդ գործից, չխոսեմ, բայց ինչպես նշել եմ նախկինում, հայտնի է մեզ վայրը, որտեղից է տարածվել այդ խոսակցությունը։ Անվանեցյանն ասում էր նաև բոլորին հայտնի է, թե ովքեր են պատվիրել, ուղղակի դա պետք է ապացուցել։ Դուք էլ եք այդ կարծիքին, որ բոլորին հայտնի է։ Մենք մեր գործի շրջանակներում երբեք նման հայտարարություն չենք արել։ Եվ երբ նաև շարժանցի կարևորության անձանց, այսինքն ցուցմունք տալու ընթացքում մատնանշել է, որտեղից կարող են լինել, այսպես ասած, պատվիրատու։ Անկեղծ ասած, ես չգիտեմ, բայց մենք մեր գործի շրջանակներում երբեք նման հայտարարություն չենք արել։